Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելի բարեկամներ, սկսում ենք մեր արդեն ավանդական դարձած այսպես ամեն շաբաթ տեղի ունեցող ուղիղ եթերը, այսօր որոշեցի անել եթերը, որովհետև դե գիտեք, որ վաղը ինչ օր է մեզ մոտ և բնականաբար շատ քչերը կկարողանային դիտել, այդ պատճառով որոշեցի անցկացնել եթերը այսօր, սիրելի բարեկամներ, եւ այս եթերը նվիրված է լինելու արեգակի մուտքին Սուլաստխակերպ, գիտեք, որ ամսի ապրիլի արդեն 20-ին Երևանի ժամանակով առավոտյան 6-ն անցկես հենց Լուսադեմին տեղի ունեցավ Արեգակի մուտքը ցուլ աստղակերպ, ահա այս հետաքրքիր աստղաբանական երևույթին նվիրված է լինելու մեր այս եթերը։ Այժմ ասեմ, սիրելի բարեկամներ, որ ինձ կարող եք հետևել, այսինքն միաժամանակ ուղիղ եթերը լինում նաև YouTube-ով, սիրելիներս, այսինքն արդեն իմ աստղաբանական ալիքի վրա, որը կոչվում է, դուք գիտեք, որ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ, դու կարող եք նաև հետևել այնտեղ, եթերը կա, բայց այստեղ ինչ-ինչ պատճառներով ցավոք չկա պատկեր, սիրելիներս, լավ, դա այդ տեխնիկական, ամեն դեպքում այս եթերը նաև կտեղադրվի այս ալիքի վրա, այնպես որ եթե ես չկարողանամ այդ եթերը այստեղ ապահովել YouTube-ում, այնուամենայնիվ դա խնդիր չէ, և նաև, չէ, չունենք ցավոք պատկեր YouTube-ում, չի ստացվում պատկեր ապահովել, լավ, ամեն դեպքում հետագայում կտեղադրվի, ստվում ա, կիչ, առաջի անգամ եմ մտնում և իհարկե շատ չգիտեմ այստեղ ոնց կարգավորումները տամ, լավ, այս եթերը նաև կտեղադրվի YouTube-ում, բերեք այսօր սահմանափակվենք միայն Facebook-ով, սիրելիներս, ավանդական արդեն 83 դիտող ունենք և անպայման նաև եթերը կտեղադրվի նաև YouTube-ում աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ YouTube-յան ալիքիս վրա, որտեղ դուք կարող եք շատ հետաքրքիր կանխատեսումներ, նյութեր, այս վերջերս նաև տեղադրվեց շատ հետաքրքիր վիդեո, այնտեղ Յուպիտերի և Նեպտունի միության վերաբերյալ էր այդ վիդեոն, և նաև կային կանխատեսումներ, նաև կար պատմական ակնարկ հետաքրքրագույն, եթե չեք դիտել այդ վիդեոն, անպայման խորհուրդ եմ տալիս դիտել, սիրելիներս, ահա ես այժմ հղումը կդնեմ, և դուք, եթե չեք դիտել, անպայման, և չեք բաժանորդագրվել ալիքիս, անպայման դիտեք և բաժանորդագրվեք ալիքիս, կարծում եմ մյուս անգամ այդ տեխնիկական խնդիրը կշտկվի և հեռարձակումը կլինի նաև YouTube-ում։ Շատ շնորակալություն, Քնարիկ ջան, դուք էլ եք գեղեցիկ, մի փոքր սպասենք, մինչև մեր լսարանը հավաքվի, սիրելի բարեկամներ, ես հիմա գնամ ինձ մի բաժակ ջուր բերեմ և սկսենք մեր եթերը։
Աստիճանաբար հավաքվում է լսարանը, սիրելիներս, եւ սկսենք մեր եթերը։ Եվ իհարկե ես խոստացել էի հաճելի ակնկալներ նրանց, ովքեր կդիտեն այս եթերը, եւ կարող եք այժմ կատարել շատ հետաքրքիր մի տեխնիկա, որը ուղված է ձեր ցանկությունների, գործնական խնդիրների լուծմանը, հիմնականում ֆինանսական եւ գործնական խնդիրներ, եթե ունեք, սիրելի բարեկամներ, ապա կատարեք հետեւյալը. Դուք կարող եք մեջքով նստել դեպի հյուսիս արևելք եւ դեմքով դեպի հարավ արևմուտք, եւ ահա այսպես այս երկու ժամերի ընթացքում նստելով դուք իհարկե կներգրավեք հաջողությունը դեպի ձեզ։ Այսինքն տիեզերական այնպիսի էներգետիկական հոսքեր են լինում այս երկու ժամերի ընթացքում։ Բարև ձեզ, բոլորին ողջունում եմ, բոլոր նոր միացածներին, սիրելի բարեկամներ, ես պատմում եմ այն տեխնիկայի մասին, որը խոստացել էի բոլոր նրանց, ովքեր կմասնակցեն այս ուղիղ եթերին, եւ հետևյալն է այդ տեխնիկան, որ եթե դուք ցանկանում եք ինչ-որ խնդիրներ ունեք գործնական, ֆինանսական ոլորտում, ցանկանում եք դրանք լուծել, ապա նստում եք մեջքով դեպի հյուսիս արևելք եւ դեմքով դեպի հարավ արևմուտք։ Դա կարող եք անել այս երկու ժամերի ընթացքում միայն։ Այսինքն նրանք, ովքեր կդիտեն ձայնագրությունը այս եթերից հետո, բոլոր տեսագրությունները, ձայնագրությունները պահպանվում են, ասեմ։ Եթե դուք ձայնագրված եք դիտում, սիրելիներս, ապա մի արեք սա, որովհետեւ սա վերաբերվում է հենց այս երկու ժամերի ընթացքում, այսինքն ապրիլի 23-ին ժամը 14-ից 16-ը Երևանի ժամանակով դուք կարող եք կատարել այս տեխնիկան։ Սա կոչվում է գլուխը շուրտվող վիշապը կամ թաթը բարձրացնող վիշապը, կանաչ վիշապը, որը բարձրացնում է իր թաթը, եւ սրանք գերհզոր, սա գերհզոր էներգետիկական տեխնիկա է, ցիմենի հաղթելու արվեստն է, սիրելի բարեկամներ, եւ եթե ցանկանում եք հաղթել, ապա անպայման կատարեք այս տեխնիկան։ Սիրելի Սյուզաննա, բոլոր կանխատեսումները գտնվում են իմ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ ալիքի վրա, սիրելի Սյուզաննա, կարող եք այնտեղ դիտել բոլոր մանրամասնությունները, ես ներկայացնում եմ, եւ հատկապես այդ գեղեցիկ միությունը, գիտեք, որ հիմա դեռ պահպանվում է Նեպտունի եւ Յուպիտերի երկու հսկաների միությունը ձկներ աստղակերպում, որը բացառիկ երևույթ է, 166 տարին մեկ է տեղի ունենում, եւ օժտված է բացառիկ ուժով ձեր ցանկությունները կատարելու իմաստով, այսինքն այս ընթացքում բոլոր այն արողությունները, բոլոր այն տեխնիկաները, որ դուք կկատարեք բացառիկ կերպով, կկատարեն ձեր ցանկությունները եւ կտրանսֆորմացվեն ձեր կյանքը։ Իսկ մեզ մոտ երեք արդեն մենք պատրաստեցինք սիրո եւ գեղեցկության մոլորակ Վեներային նվիրված թալիսմանները, սիրելի բարեկամներ, արդեն երկրորդ խմբականակը պատրաստ է, եւ ես որոշեցի այսօր հետաքրքիր ակցիա անցկացնել այս եթերի ընթացքում, քանի որ շատերը չեն կարող, գրեցին, որ մենք չենք կարող գալ, բայց ցանկանում են գալ, այնուամենայնիվ ես որոշեցի մինչև այսօրվա վերջը, ով որ պատվիրի Վեներայի թալիսմանը, սիրելիներս, կստանա այս բոքսը Կարմիր Մոմով, այսինքն այդ պարսը մահախոսությունը ձեր երկրորդ կեսին արագ գտնելու եւ ամուսնանալու համար այս բոքսը, սիրելիներս, որտեղ ինձ մոտ մնացել է երկու բոքս, թամենը երկու բոքս ունեմ, սիրելի բարեկամներ, եւ
Ահա այս բոքսերը մոմով մահացությամբ վարդի խունկով դուք կստանաք որպես նվեր, եթե պատվիրեք Վեներայի թալիսմանը այսօր մինչև օրվա վերջ։ Ինձ թվում է մինչև օրվա վերջ դուք բոլորդ արդեն կհասցնեք դիտել այս եթերը և տեղեկանալ այս հետաքրքիր ակցիայի մասին։ Պարզապես շատ եմ ցանկանում, որ բոլորդ լինեք երջանիկ, բոլորդ լինեք հաջողակ, հատկապես սիրո մեջ, քանի որ դեռևս սիրո և գեղեցկության մոլորակ Վեներան շարունակում է գտնվել ձկներ աստղակերպում, և մենք պատրաստում ենք սիրո թալիսմաններ ներդաշնակության, անձնական կյանքում հաջողության, որ չի կարողանում ամուսնան, անպայման ով կրում է այդ թալիսմանը, անպայման նրա մոտ լինում է հաջողություն։ Եվ նա մանավան սիրելիներս ասացինք, որ արդեն ապրիլի 20-ին առավոտյան ուղիղ 6:30-ից, երբ ծագում էր Արեգակը, հենց անմիջապես նա խոյ աստղակերպից դուրս եկավ և մութ գործեց ցուլ աստղակերպ, այսինքն շատ հզոր է իմ կարծիքով այս էներգիան, ցուլի այս տարի, որովհետև հենց Արեգակը մուտք է գործում ցուլ իր հզորագույն այդ փուլում, երբ որ ծագում է, երբ որ այսպես նրա էներգետիկական զորությունը մաքսիմալ է։ Սիրելի Սեդա, կապնվեք ինձ հետ եթերից հետո, բոլոր հարցերը այդ ժամանակ, ես կպարզաբանեմ ամեն հարցի շուրջ, ես կպարզաբանեմ, իսկ այժմ մենք անցնենք մեր եթերին, պարզապես ուզեցա ձեզ այսպես նվեր մատուցել, որովհետև դե գիտեմ, որ շատերը ուզում էին ունենալ այս բոքսը, բայց չէր ստացում, չէր հաջողում կամ չեն տեսել, ինչևից է, ինձ մոտ մնացել է երկու բոքս և ես կնվիրեմ սիրով այն բոլոր մարդկանց, ովքեր կպատվիրեն Վեներայի թալիսմանը մինչև այսօրվա վերջ։ Անցնենք ցուլին, մեր ցուլիկին։ Դե սիրելի բարեկամներ, այս տարի ինչու հզոր է ցուլը, որովհետև նաև նրա ղեկավար Վեներան գտնվում է ձկներ աստղակերպում։ Ցավոք զբաղվածությանս պատճառով ես չկարողացա ներկայացնել Մարսի և Վեներայի ձկներում գտնվելու վերաբերյալ վիդեոներ, պարզապես չհասցրեցի։ Արդեն մեզ մոտ Վեներան գտնվում է ձկների 15-րդ աստիճանը, այսինքն արդեն նա իր փառավոր ման մեջ, արդեն նա այսպես գագաթնակետին է, իր գագաթնակետին հզորության մոտ է, և այդ պատճառով իհարկե շատ և շատ հզոր է և ցուլը, և Վեներան, և ասեմ, որ Վեներա մոլորակը, սիրով գեղեցկության մոլորակը, ինքը մոտենում է Յուպիտեր և Նեպտուն մոլորակների հետ միության, այսինքն նրա ամենա հզոր, ամենա այսպես ուժեղ միությունը հենց դա է լինելու։ Նաև պետք է ասել, որ քանի որ ցուլ աստղակերպում գտնվում են հիմա նաև գտնվում է հյուսիսային լուսնային հանգույց, այսինքն վիշապի գլուխն է գտնվում ցուլ աստղակերպում, Վեներան նաև դրական հայեցողություն է կազմելու այս հանգույցների հետ, այսինքն լուսնային հանգույց, երկու լուսնային հանգույցների հետ ևս հայեցողություն է կազմելու, և դա, սիրելի բարեկամներ, ես հիմա ասեմ, երբ տեղի կունենա այժմ մեկ վարկյան, ես այստեղ պահպանեմ այս հիասքանչ ցուլ աստղակերպի մուտքը, Արեգակի մուտքը ցուլ աստղակերպ, և շարունակենք, տեսնենք, երբ է Վեներան կազմելու ներդաշնակ հայեցողություններ լուսնային հանգույցների հետ։ Արդեն ապրիլի 26-ին, սիրելիներս, ապրիլի
Մեկ վայրկյան։ Ահա։ Արդեն ապրիլի 25-ին երեկոյան, սիրելի բարեկամներ, ոչինչ, ուշացումով մտնում եք, դա խնդիր չէ, դուք նորից կարող եք տեսագրության մեջ դիտել եթերը։ Եվ ահա մենք տեսնում ենք, որ արդեն ապրիլի 25-ին երեկոյան, Վեներան, սիրով գեղեցկության մոլորակ Վեներան կազմում է գեղեցիկ հայեցողություններ լուսնային հանգույցների հետ։ Եվ սա իհարկե շատ այսպես կարևոր օր է լինելու, որովհետև սիրելիներս ձկներում կենտրոնանում է 5 մոլորակ, գիտեք, որ արդեն ձկներում է գտնվում նաև Մարս մոլորակ ապրիլի 14-ից, Եվ նա ևս հայեցողություններ է կազմում Արեգակի հետ, Ուրան մոլորակի հետ, ես այժմ կներկացնեմ, երբ Մարսը Ուրանի հետ հայեցողություն կկազմի, ինչու, որովհետև դա շատ կարևոր է այն տեսանկյունից, որ դուք գիտեք, որ դեռ շարունակվում է ռուս-ուկրաինական պատերազմը, եւ այնտեղ նախատեսվում է շատ հզոր, այսպես, ճակատամարտ, Դա հավանաբար այդ ժամանակ էլ կլինի, այսինքն նա ինքը հենց այդպես էլ կլինի ապրիլի վերջ, մայիսի սկիզբ։ Երբ որ Մարսը կարծում եմ կներեք 6-անկյուն կկազմի Ուրան մոլորակի հետ անկանխատեսելի, անսպասելի, հեղափոխական Ուրանի հետ, վերջապես Մարսը նաև հայեցողություն կկազմի։ Դե հիմնական իրադարձությունները իհարկե ցուլ աստղակերպի բնորոշ, այս տարի շատ կարևոր է ցուլ աստղակերպի ամիսը, ինչու, որովհետև բացի դրանից, որ Վեներան, այսինքն ցուլի ղեկավարը, հիմնական ղեկավար Վեներան գտնվում է ձկներում իր զորության նշանում, բացի դրանից նաև ցուլ աստղակերպով անցնելու է խավարումների միջանցք, հասկանում եք, այսինքն կլինի ամսի 1-ին կլինի արեգակնային խավարում, Եվ դա մասնակի խավարում կլինի, մասնակի, եւ նա կլինի գիշերը մեզ համար հյուսիսային կիսագնդում, տեսանելի չի լինի, բարեբախտաբար, որովհետև գիտեք, որ արեգակնային խավարումները ամենաճակատագրական են եւ վտանգավորը, եթե նրանք երևում են այն հատվածներում, որտեղ, այսինքն, գնում են ինչ-որ ռազմական գործողություններ, հակասություններ գոյություն ունեն, հակամարտություններ են տեղի ունենում զինված հատկապես, եւ դա իհարկե ուրախալի լուր է, որ այդ խավարումը իհարկե ինքը չի երևալու, որովհետև Երևանի ժամանակով այդ խավարումը 0 ժամ 41 րոպեին է տեղի ունենալու Երևանի ժամանակով, եւ բնականաբար նա մեր կիսագնդում չի երևալու։ Եվ մյուսը դա ամբողջական լուսնային խավարումն է, որը ևս չենք տեսնի, եւ դա կլինի մայիսի 16-ին, եւ այդ խավարումները անցնելու են ուրեմն ցուլ աստղակերպով։ Նու հիմնական իրադարձությունները իհարկե հաջորդ շաբաթ են նախատեսում, որովհետև այդ ժամանակ Վեներան սկսում է հարաբերության մեջ մտնել լուսնային հանգույցների հետ, որոնք ճակատագրական կարևոր դեր են կատարում, ինչ-որ կարևոր նշանակություն են, ճակատագրական փոփոխությունները տեղի ունենալու այդ ժամանակ։ Եվ նաև մենք տեսնում ենք Ուրան մոլորակը, որը, այսինքն, հենց ապրիլի 25-ին շատ կարևոր է այդ օրը, ինքը հենց հայտնվում է, Ուրանը հայտնվում է Արեգակի եւ Մերկուրի արանքում, այսպես դա ինչ-որ հեղափոխական տրամադրությունների աճ է, մեծ փոփոխությունների շեմին կանգ առնելու, մեծ փոփոխությունների սկիզբ դնելու այսպես օր է լինելու այդ օրը։ Եվ տեսնում ենք նաև ամբողջությամբ լցված ձկներ աստղակերպը, սա խոսում է նաև գաղտնի գործընթացների մասին, որ այն, ինչ որ մենք այժմ տեսնում ենք, դա այդքան էլ բացահայտ և պարզ չէ, այսինքն իրականում կան բազմաթիվ գաղտնի գործընթացներ, որի մասին հետագայում մենք իմանանք, ես կարծում եմ, որ դա կբացահայտվի հուլիս ամսին, այս տարվա հուլիս ամսին։ Եվ շարունակելով իր ընթացքը, մենք տեսնում ենք Արեգակը, ինքը իհարկե
Նախ եւ առաջ արեգակը, նախ եւ առաջ ես կցանկանեի առանձնացնել ամսի 25-ը եւ 26-ը, ինչու 25-ը եւ 26-ը, որովհետեւ այդ ժամանակ փաստացի Լուսինը, Վեներան, Նեպտունը եւ Յուպիտերը միանում են ձկներում, այսինքն այդ բոլոր անձնական մոլորակները միանալու են բարձրագույն մոլորակների հետ։ Սիրելիներս, հետաքրքիր կլինի նաև ամուսնությունը այս ժամանակ, շատ հետաքրքիր, որ այսպես խիզախիկ ամուսնանա, իհարկե շատ հետաքրքիր այսպես ապրումներ, երկնային սեր, ինչ-որ սենց շատ գեղեցիկ հարսանիք, այդ ճիշտ է չորեքշաբթի օրը, բայց ամեն դեպքում շատ հետաքրքիր կլինի ամուսնությունը այդ օրը, այսինքն ամսի 27-ը։ Նու բոլոր այդ օրերը 25-ը, 26-ը եւ 27-ը բացառիկ նշանակություն են ունենալու այս ընթացիկ իրավիճակի զարգացման մեջ։ Դրա մասին իհարկե ես արդեն ասել եմ, բազմապես ցանկանում եմ մեկ անգամ ևս հիշեցնել դա, որ արդեն ասվել է դա։ Ճշգրիտ միություն, իհարկե Լուսնի եւ Արեգակի, Լուսնի կներեք եւ Վեներա, այսինքն Սիրո մոլորակ Վեներայի ճշգրիտ միությունը կլինի ամսի 27-ի վաղ առավոտյան ժամը 8-ին։ Եվ ամբողջ օրվա ընթացքում իհարկե նա պահպանվելու է, մինչև որ Լուսինը աստիճանաբար դուրս չգա ձկներ աստղակետից, դա կլինի արդեն երեկոյան, երբ որ Լուսինը կլքի ձկներ աստղակերպը, դա արդեն կլինի ուշ երեկոյան, ամսի 27-ին, և նա լարված քառակուսի է կազմելու Սև Լուսնի հետ։ Ահա, քաղաքական իմաստով և ռազմական իմաստով սա շատ բարդ դիրք է, լարված իրավիճակ է։ Ես կանդրադառնամ նաև Սև Լուսնին, սիրելի բարեկամներ, ուզում եմ այսօր շատ հետաքրքիր եթեր է լինելու, և շատ ովքեր որ ներկա չեն, շատ բան կկործնեն, որովհետև նաև այսօր Լուսինը իմ սիրելի ջրոսում է, և շատ բարենպաստ է կանխատեսումներ անելու, ինչ-որ աստղաբանությամբ զբաղվելու և այդպեսակ բացահայտումների համար ապագայի հետ կապված։ Ահա, դե մի աստիճանաբար իհարկե Արեգակը աճում է, Արեգակը ընթանում է ցուլ աստղակերպով, և ինչ է տեղի ունենում, տեղի է ունենում նախ և առաջ Մարս մոլորակի հետ վեցանկյուն է կազմում Արեգակը, իսկ դա տեղի կունենա, այժմ ես նայեմ ասեմ, երբ տեղի կունենա այդ հիանալի վեցանկյունը Արեգակի, ահա, մեկ վայրկյան, նախ պետք է ասել, որ ամսի 30-ին մեզ մոտ ինչ է տեղի ունենում, ամսի 30-ին տեղի ունենում Նորալուսին, այսինքն ապրիլի հենց 30-ին տեղի կունենա Նորալուսինը, որից հետո արդեն կլինի մեզ մոտ արևի խավարում։ Նախ այդ իրադարձությունը մենք պետք է հաշվի առնենք, և հետո նոր տեղի կունենա այդ արևի խավարումը, բարբախտաբար նա չի երևա հյուսիսային կիսանգնում, մենք դա չենք տեսնի։ Արեգակը այսպես արագորեն շարժվում է դեպի Ուրանի հետ միությունը, դուք գիտեք սիրելի բարեկամներ, որ սկսած 2018 թվականի մայիսի 15-ից հեղափոխական, անկանխատեսելի, ան երևակայելի, չգիտեմ, անհասկանալի երբեմն, որտեվ Ուրանը շատ անհասկանալի մոլորակ է, նաև նա առաջացնում է ինչ-որ անհասկանալի պրոցեսներ, տարօրինակ պրոցեսներ, ես կասեմ, և ահա նա մուտք է գործում ցուլ աստղակերպ, այհենց 18 թվականի մայիսի 15-ին, դու գիտեք ինչ էր նախորդել այդ իրադարձության, այսինքն այդ
այդ թավշի այսպես կոչեցյալ հեղափոխությունը, ոչ բռնի հեղափոխությունը եւ Նիկոլ Փաշինյանի վարչապետ ընտրվելը փաստորեն, եւ դա, այսինքն ամբողջ այդ ընթացքը նկարագրում է հենց ուրանի ընթացքը ցուլ աստղակերպով, որը բավականին բարդ է եւ բավականին լուրջ, որովհետեւ ուրանը առաջացնում է կայուն ցուլ ցլի մոտ, գիտեք, որ ցուլը կայուն աստղակերպ է, ցուլը չի սիրում փոփոխություններ, ցնցումներ չի սիրում, բայց արի ու տես, որ հիմա բոլոր ցուլ աստղակերպի ներկայացուցիչները գտնվում են ցնցումների մեջ։ Եվ իմ բազմաթիվ այսպես հաճախորդներ, նրանց հետ ինչ-որ կատարվում է, պարզապես մարդիկ այսպես ծնցվում են, ասում են մենք մեզ հետ նման բաներ կյանքում այսպես, այսպիսի լարվածություն, այսպիսի անգամ ես մի հաճախորդ ունեմ, ես չգիտեմ հիմա ինքը դիտում է այս եթերը թե ոչ, բայց նրան ես կանխատեսում արել էի, որ 20-ի սկզբին էր նա ինձ մոտ եկել, եւ նրան ես արդեն նախազգուշացրել էի, որ շատ վատ զարգացումներ են լինելու քո կյանքում եւ վտանգավոր, եւ անգամ նրա կյանքին վտանգ առաջացավ 20-ին, եւ ոչ պատերազմի ժամանակ չէր, խաղաղ պայմաններում պարզապես նրա վրա պատ շուռ եկավ, այսինքն ուրան այն աստիճանի այսպես կարող է ցնցում առաջացնել մարդու մոտ, որ անգամ պատ կարող է շու, այսինքն խաղաղ պայմաններում մարդ կարող է իր մոտ ցնց վտանգավոր իրավիճակ առաջանալ եւ անգամ կյանքի վտանգ։ Եվ սա իհարկե պատահական չէ, որովհետև կայուն, այսպես կանխատեսելի, հանգիստ, ցուլ աստղակերպում հանկարծակի հայտնվում է այսպես անկանխատեսելի, անհասկանալի պայթյունավտանգ, ուրանը նաև ինքը կախված է պայթյունների հետ, ուրանը կախված է նաև ինչ-որ նորագույն զենքերի հետ, նաև ինչ-որ այսպեսի վնասների հետ, այսինքն լուրջ վնասների հետ մարդկանց, եւ քանի որ գիտեք, որ Ուկրաինան հենց ինքը գտնվում է ցուլ աստղակերպի ղեկավարության ներքո, եւ այժմ ուրանը անցնում է այդ աստղակերպում, դրա համար մենք տեսնում ենք այն, ինչ որ մենք տեսնում ենք, այսինքն մենք տեսնում ենք, որ երկիրը այսպես քանդվում է, համարյա այսպես բավական մեծ վնասներ, հա, ու գեր ժամանակակից զենքերով, գեր ժամանակակից այդ բոլոր բաներով, մեթոդներով, նա գիտեք, եւ այդ լաբորատորիաները, ես խոսել եմ դրա մասին, եւ մնացած բոլոր ատոմային զենքը դրա հետ մեկտեղ, ու եւ այլն։ Այսինքն այսպիսի փոփոխություններ, ինչ որ բերում է ուրանը, թե մարդկանց կյանքում, թե երկրների կյանքում, նրանք պարզապես այսպես, ես կասեի, որ այսպես ճակատագրական, պատմական, մի խոսքով շատ հզոր են այդ փոփոխությունները։ Սիրելի բարեկամներ, բոլոր կանխատեսումները առկա են աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ իմ YouTube-յան ալիքում։ Խնդրում եմ, եթե դուք չեք դիտել այդ վիդեոները, խնդրում եմ անպայման անդրադարձեք դիտեք, որտեղ այնտեղ կան մոտ 50 վիդեոներ, որտեղ ամբողջությամբ բոլոր կանխատեսումները առկա են։ Եվ ահա այս ընթացքը, որ ուրանը անցնում է այս կայուն հանգստություն սիրող ցուլ աստղակերպով, ցուլը դե դա կովը, ինչա կովը, որը սիրում է առածել, հանգիստ իր համար, չի սիրում ինչ-որ ցնցումներ, չի սիրում ինչ-որ լարվածություններ, եւ այդ ընթացքում իհարկե շատ լարված են բոլոր ցուլ աստղակերպի ներկայացուցիչները, երբ ես ներկայացրեցի, որ Արեգակ արդեն ցուլ է տեղափոխվել, ինչ կասեք ցուլեր, միանգամից ինձ սկսեցին բողոքել, վատ ենք, չգիտեմ, սենց լարված ենք, իհարկե կան մարդիկ, ովքեր նաև այդպես չեն դեռ զգում, այսինքն հնարավոր է դեռ ուրանը չի հասել իրենց Արեգակին, բայց մեծ մասամբ այս դիրքը շատ բացական է ազդում ցուլ աստղակերպի ներկայացուցիչների վրա, անգամ Միկին ինձ զանգահարեց մի երկու օր առաջ, ասաց, որ ես այնքան լարված եմ, այնքան կատաղած եմ, այնքան, չգիտեմ, ինչ որ անհանգիստ եմ, ուզում եմ ինչ որ իր ջարդեմ, անընդհատ պոլինգ ցեմ, այսենց
իրավիճակ, դե դա արդեն խորը ըրացած նևրոզի չոր նշաններ են, և իհարկե սրանից լավագույն լուծումը, որը հնարավոր առաջարկել, դա աստղաբանություն, որովհետև ուրանը ղեկավարում է նաև աստղաբանության, այսինքն ցանկալի է գալ աստղաբանի մոտ, դա շատ դրական դեր կարող է կատարել և լիցքաթափել ձեզ, սիրելի բարեկամներ, դա լուծումներից մեկն է, ես չեմ ասում անպայման դուք հենց հիմա բոլոր ցուլերը հավաքվեն, այսպես սիրուն երամակով շարժվեն դեպի իմ բնակարանի, կարող եք ցանկացած աստղաբանի մոտ գնալ, որին, որ դուք վստահում եք, նախընտրում եք, դա այսպես ոչ սահմանափակում չկա, շատ կարևոր է հոգևոր պրակտիկաները, այսինքն մեդիտացիան, այսինքն այսպես աուտոտրեյնինգները, որպեսզի ձեր հոգևոր, ասեն, դաշտը կարողանա կարգավորել, այնպես համագործակցել այդ ուրանի անվերահսկելի էներգիաների հետ, որպեսզի նրանք չվնասեն ձեր առողջությանը, որպեսզի նրանք չվնասեն ձեր կյանքին, ձեր կայունությանը, և շատ այլ կյանքի հարցեր, որովհետև այդ օրինակ այդ հաճախորդս, որը իմ մոտ եկել էր 20 թվի սկզբին, հունվարին, այդ նոր էր սկսել համավարակը, նա հետագայում և աշխատանք կորցրեց, և անձնական կյանքում լուրջ խնդիրներ ունեցավ, և առողջությունը շատ տուժվեց, վատացավ, սա պատահական չէ, որտեղ ուրանը ինքը, եթե դու դիմադրում ես այդ փոփոխություններին, ինքը առաջացնում է շատ անկանխատեսելի փոփոխություններ քո կյանքում, կարող է ընդհանրապես անվերահսկելի լինի այդ փոփոխությունները, և շատ ցավալի, այդ պատճառով, որպեսզի այդպիսի բաներ տեղի չունենան, սիրելիներս, դա պետք է իհարկե անպայման վերահսկել, և լավագույն ձևը վերահսկելու դա իհարկե ինչն է, ես իմիջիայլոց այդ իմ հաճախորդին, իմիջիայլոց տղամարդեր, ես խորհուրդ տվեցի զբաղվել աստղաբանությամբ, ասացի, որ սա քո միակ հնարավոր այսպես դեղատոմսն է, և նա այսպես սկզբում շատ բաներ վերաբերվում, քմծիծաղով էր վերաբերվում, թե ես ու ես ուրիշ մասնագետ եմ աստղաբանությունը, իսկ այժմ նա արդեն վերլուծում է անհատական հորոսկոպները, հասկանում եք, այսինքն դա պատահական չէ, ուրանը եկել է քեզ մոտ հյուր, դու պետք է իրեն ընդունես, ոչ թե իրեն ընդդիմանաս, ասես չէ, ես իմ ձևով եմ ամեն ինչ անելու, ոչ, այսինքն ուրանին անիմաստ է դիմադրել, սիրելի բարեկամներ, ուրանին պետք է պարզապես ընդունել, ուրանին պետք է այսպես հարգել, ասել այո, դու սիրում ես այդ փոփոխությունները, ես էլ հիմա 7 տարի ուրանը շարունակ գտնվել է ցուլ աստղակերպում, շատերը ձեզանից, ինձանից հարցնում են, իսկ երբ դա այսպես կավարտվի այդ լարվածությունը, հասկանում եք սիրելիներս, այո, ուրանը դուրս կգա ցուլ աստղակերպից, կարծեմ 25 թվականի գարնանը դա տեղի կունենամ, և այն ու ամեն այնիվ ես հիմա ճշտեմ, իրոք 25 թվականի գարնանը երեկ նայում էի, հատուկ պատրաստվում է եթերին, և սակայն պետք է հաշվի առնել, դե մի քիչ ավելի երևի ամռան կողմ կներեք, մեկ վայրկյան ես, ահա, 26 կները, 26 թվականի գարնանը, արդեն ուրան մոլորակը դուրս կպրծնի ցուլ աստղակերպից, այն ու ամեն այնիվ դու պետք է հասկանաք, որ անգամ եթե ուրանը դուրս եկավ, դա չի նշանակում, որ ձեր մոտ ամբողջությամբ պետք խաղաղվի, կհանգստանա, նյարդային համակարգենը, ոչ, ասինքն մոլորակը, երբ որ տրանզիտով անցնում է ձեր աստղակերպ, նամանավանդ եթե դա տևական տրանզիտն է, ասիկի 7 տարի, 20 տարի, չգիտեմ, և այլն, պլուտոնը 20 տարվա ընթացքում է անցնում, դա չի նշանակում, որ նրա ազդեցությունը կավարտվի ձեր վրա, ոչ, դա շարունակվելու է, այսինքն դուք հիմա պետք է միջոցներ ձեռնարկեք, որպեսզի հետագայում դուք լուրջ խնդիրների առաջ չկանգնեք, դա կվերաբերվի թե առողջական, թե անձնական, թե գործնական, և այլն,
Այսինքն բավականին ցուլը, հասկանում եք, բավականին լարված է ցուլը, հենց այդ պատճառով է հիմնական այդ ռազմական գործողությունները այդ ռուս-ուկրաինական ճակատում հենց այդ ցուլին ժամանակ իմ կարծիքով տեղի կունենան որպես արդեն ավարտական փուլ պատերազմի, և դա արդեն իմ կարծիքով հենց խավարումից հետո կլինի, սիրելի բարեկամներ, այս առաջին խավարումից կամ խավարման ժամանակ կլինի կամ անմիջապես հետո։ Ինչու եմ այդպես էպսի կանխատեսում անում, որովհետև Արեգակը Մարս մորակետ, այսինքն այդ ռազմատենչ, լարված, հարձակողական այդ Մարսի հետ, Մարսը գտնվում է ձկներում, ձկներում Մարսը այսպես խուսանավում է, նա չի սիրում այսպես միանգամից նախահարցակ լինել ու հարցը լուծել, այսինքն անմիջական, անմիջապես հարցը լուծել, հարցակման միջոցով։ Նա սիրում է այսպես խուսանավել, ինչպես որ ձուկը լողում է ջրում, եթե դուք տեսել եք, հետևել եք, ինչպես է ձուկը լողում ջրում, այսպես նա իբրև թե ինչ-որ անտեսանելի արգելքներ է հաղթահարում, և այսպես ոչ թե անմիջական այսպես գնում է, այլ ալիքաձև, զիգզագներով է լողում, այլ նույն ձևի Մարսը ձկներում այդպես է նա իրեն դրսևորում, պահում, և ահա այդ ճշգրիտ այսպես հարաբերակցությունը Մարսի և Արեգակի, որը ցլում է գտնվում, արդեն կսկսի ձևավորվել մայիսի 2-ի ցերեկը, սիրելի բարեկամներ։ Ահա այդ ժամանակ արդեն նաև պետք է հիշեցնել, որ Ուրանի Արեգակը գնում է դեպի այդ հեղափոխական Ուրանի միությունը, այսինքն Արեգակի և Ուրանի միությունը, դա իհարկե անկանխատեսելի պայթյուններ, հնարավոր է ինչ-որ, չգիտեմ, շատ վտանգավոր իրավիճակներ։ Նա կապված է նաև, քանի որ Ուրանը Մարսի հետ է հարաբերակցվում նաև այդ թվում, և դա հենց մայիսի 2-ից կսկսի, դա արդեն նաև կապված է ավիացիայի հետ, այսինքն դա անմիջական մասնակցություն կունենա ավիացիան այդ հարցերի, այդ ռազմական գործողությունների ընթացքում։ Եվ պետք է ասել նաև, որ արդեն ինչու մայիսի 2-ը, որտեղ մայիսի 2-ին այդ խաղաղասիրական գեղեցկուհի, սիրո աստվածուհի Վեներան ինքը դուրս է մղվում, ինքը դուրս է մղվում այդ ձկներից, քանի որ ձկները իրենք խաղաղասիրական ավելին ու համենայն դեպս ոչ այնքան անմիջական հարձակողական նշան է դեպի խոյ, իսկ խոյ արդեն նախահարձակ, ագրեսիվ նշան է, անմիջական գործողությունների նշան է, և արդեն գիտեք, որ ամսի երկուսի դա երեկոյան կլինի, տեղի կունենա ամսի երկուսին երևի ժամը 11-ին, երեկոյան, տեսնենք, ճիշտ եմ հիշում, երբ Վեներան արդեն, այո, հենց 11-ին մոտերքը Երևանի ժամանակով գեղեցկուհի Վեներան ինքը դուրս կգա ձկներից և կտեղափոխվի ագրեսիվ ռազմական խոյ աստղակերպ, այսինքն սա արդեն ավելի կհեշտացնի գործը ռազմական իմաստով և այդ հարձակումները ավելի կարագանան, ռազմական գործողությունները կներեք ավելի լայն ընթացք կստանան։ Եվ ահա մյուս կարևոր այդ պահը, նու մայիսի 2-ից է տեղի ունենալու այդ բոլոր իրադարձությունները, հետո մենք տեսնում ենք, որ նաև մայիսի 3-ին Լուսինը քառակուսի է կազմում Մարս մոլորակի հետ, Լուսինը կմտնի երկվորյակ աստղակերպ, և այդտեղ քառակուսի կկազմի Մարսի, շատ լարված իրավիճակ է, էմոցիոնալ, մի խոսքով ամեն տեղ լարվածությունը բոլոր այդ հակամարտությունների գոտիներում,
Շատ կաճի։ Երկորակներին, սիրելի Մարինա, այդպիսի լարվածություն վտանգ չի սպառնում։ Դեռևս ուրանը երկորյակ չի մտել, դեռ նա ցուլ աստղակերպում է։ Ահա, երբ որ մտնի երկորյակ, ես ասացի արդեն դա 26 թվականի գարնանն է լինելու հենց այդ ժամանակ, ապրիլի վեր։ Ահա, այդ ժամանակ արդեն լարվածություն առաջ է։ Իսկ հիմա երկորյակում մենք ոչ մի լարվածություն չունենք։ Առայժմ չունենք, դե դա ավելի շատ տարվա երկրորդ կեսին, երբ որ Մարսը կհայտնվի երկորյակներում, պետք է ակտիվ գործել այդ ժամանակ, բայց դա վտանգի մասին չի խոսում։ Սովորական մարդու համար, որովհետև վտանգ Մարսը երկորյակում չի ներկայացնում։ Մի խոսքով, ամսի 2-ը, 3-ը ռազմական լարված իրավիճակներ ենք այստեղ տեսնում, եւ ի վերջո ամսի 3-ի ցերեկը Մարսը ճշգրիտ վեցանկյուն կկազմի արեգակ է, ճշգրիտ, ճշգրիտ, եւ դա արդեն պիկը կլինի, նաեւ մեկ այլ պիկ կլինի այն ժամանակ, այսինքն այդ լարվածության պիկը, այսինքն ամբողջ ընթացքում, քանի դեռ լուսինը անցնում է երկվորյակով, այդ պիկը լինելու է, ինչու, որովհետև նա քառակուսիները կազմելու, թե Մարսի հետ, թե Յուպիտերի հետ, թե Նեպտունի հետ, որոնք բոլորը գտնվում են ձկներում, լարվածությունը բավականին բարձր է լինելու։ Եվ ի վերջո, երբ նա կտեղափոխվի արդեն Խեցգետին աստղակերպ, դա կլինի արդեն մայիսի 5-ին, մայիսի 5-ին առավոտյան, վաղ առավոտյան մայիսի 5-ին արդեն միաժամանակ արեգակը վերջապես կմիանա այդ հեղափոխական ուրանի հետ, լարվածությունը հասնելու է պիկին։ Այսպես շատ բարդ իրավիճակ է ստեղծվելու մայիսի 5-ին, մայիսի 5-ը ամենալարված օրերից մեկն է լինելու։ Դե դա հասկանալի է, որովհետև ռուսական կողմը ցանկանում են ինչ-որ ակտիվ այդ ռազմական ֆազան ավարտել մինչև մայիսի 9-ը, որովհետև դա խորհրդանշական տոն է, դա հաղթանակի օրն է, եւ ի դեպ հենց այդ օրը ինքը հաղթանակի օրը, ինքը հենց հայտնվում է արեգակը ցուլ աստղակերպում է։ Սա էլ է շատ հետաքրքիր, խորհրդանշականն է, որ այդ հաղթանակի օրը ընդհանրապես, ես կարծում եմ, որ այս մեր ժամանակահատվածում, այս մեր նորագույն, այսպես եթե կարելի ասել, պատմության մեջ ցուլը, սիրելի բարեկամներ, նա ոչ այնքան կայուն, այսպես հանգիստ, հանդարտ, ֆիքսված նշան է, նա տրանսֆորմացիոն նշան է, սիրելիներս։ Այսինքն այդ նշանի տակ ծնված, այսինքն երբ որ արևը գտնում է այդ նշանում, այդ նշանի տակ ծնված մարդիկ, նրանք իսկապես առաջացրել են հեղափոխություններ նորագույն շրջանում։ Ես նախապատրաստել եմ այդ մարդկանց ցուցակը, եւ մի փոքր անց ես կներկայացնեմ, իրոք իսկապես դա այդպես է, մեծ տրանսֆորմացիաներ, մեծ փոփոխություններ առաջացնող նշանը դարձել ցուլը մեր այս արդի ժամանակահատվածում։ Իսկ սա ինչի մասն է խոսում, սա խոսում է այն մասին, որ աստղաբանությունը ինքը այդպես քարացած, ինչ որ 10,000 տարի առաջ ձևավորված գիտություն չէ, աստղաբանությունը կենթանի գիտելիք է, որը զարգանում է մարդկության հետ զուգընթաց, այսինքն սա շատ հետաքրքիր նկատառում է, որը պետք է հաշվի առնել, այնպես չէ, որ այսպես է մեկն միշտ, որ այդ մեր հին այսպես կանձերագրեր, որտեղ նկարագրված են այդ նշանները, այո, շատ ընդհանրություններ կան ժամանակակից մարդկանց հատկությունների բնավորության, բայց նաև կան տարբերություններ, եւ այդ տարբերությունները հենց պայմանավորված են այն հանգամանքը, որ աստղաբանությունը ևս զարգանում է մարդկության հետ միասին։ Ահա, դե արեգակը աստիճանաբար հասնում է արեգակ ուրանի հետ միության, դա տեղի կունենա մայիսի 5-ին վաղ առավոտյան եւ 14 աստիճանում, այսինքն հենց ցուլի մեջտեղում։ Եթե դուք ծնվել եք մայիսի 5-ին մոտ կամ 5 օր հետո, կամ այսինքն այդ ընթացքը մայիսի սկզբին, եթե դուք ծնվել եք մինչև մայիսի 10-ը, ապա այս դիրքը, այս ուրանի եւ արեգակի միությունը ձեր վրա շատ մեծ ազդեցություն կթողնի, եւ ամբողջ այս տարին շատ լարված, այսպես բարձր ակտիվությամբ կանցնի, պետք է
ավելի այսպես զգուշ լինել ուրանի բացական ազդեցությունների չկրելու, թե դուք դիմադրում եք ուրանին, անընդհատ ասում եք, չէ, ես չեմ ուզում փոխվեմ, չէ, ես ցուլ եմ, եւ այն դա չի լինի, այնտեղ չի ստացվի, անպայման այդ տրանսֆորմացիայի դուք պետք է ենթարկվեք։ Մի փոքր ազդեցություն է թողնում այս դիրքը նաեւ այլ ֆիքսված նշանների վրա, այսինքն առյուսների վրա, նաեւ կարիճների վրա և ջրհոսների վրա։ Նու ամենա իհարկե նեգատիվ իմաստով դա ջրհոսների վրա է, որովհետև ջրհոսի հետ դու գիտեք, որ կազմում եք հարակուսի, այժմ ուրան, իսկ ուրանը հենց ջրհոսի ղեկավարն է, այսինքն սա լուրջ խնդիր է, սա պրոբլեմ է։ Այս ժամանակակից աստղաբանների ուրանը նաև էգզալտացվում է, այսինքն բարձրագույն դիրքը իր հենց ինքը կարիճում է, եւ հիմա երբ որ նա գտնվում է դիմացը կարիճ, այսինքն ցուլ աստղակերպում, սա ստեղծում է մեծ խնդիր, սա ստեղծում է, այսինքն ինքը գտնվում է այսպես անկման մեջ, վատ վիճակի մեջ, վտարման մեջ, վտարանդի է դարձել այսպես ցուլ աստղակերպում, եւ դրա համար բարձր է հավանականությունը, որ նա կարող է դրսեւորել իր բացասական հատկություններ, բացական այսինքն անկանխատեսելիություն, դեստրուկտիվ ինչ որ դրսևորումներ, որ քանդում է, պատերազմ է, ինչ-որ լարվածություն է, դե դուք տեսնում եք աշխարհում ինչ է կատարվում 18 թվից հետո, հատկապես 20 թվից սկզբից, 19 թվից վերջից, 20 թվից սկզբից, երբ որ այդ սկսեց այդ համավարակը, այդ ամեն ինչը հենց անմիջական ուրանի այսպես ուրախ մասնակցությամբ եւ նաեւ տնտեսական համակարգերի քայքայումը, տնտեսական համակարգերի այսպես ինչ ասեմ, նո կարելի ասել շատ լուրջ տրանսֆորմացիա է տեղ ունենում տնտեսական համակարգերում այս ընթացքում, 18-ից մինչև 26 տիվ, ինչ կան, որ ուրանը կգտնվի ցուլ աստղակերպում։ Դրանից հետո իհարկե մենք ունենանք երկուերակում ուրանին, եւ այդ ժամանակ արդեն մենք ականատեսը կլինենք ինչ-որ նոր տեխնոլոգիաների ձևավորմանը, կապի նոր միջոցների ստեղծմանը, ինչ-որ կողոթափանցիկ հեռախոսներ անտեսանելի լինեն, ինչ-որ շատ ցենց ֆանտաստիկայի ժանրի ջուր հետաքրքիր նոր գյուտարարություններ այդ ժամանակ, դե դա արդեն 25 թվից, 26 թվից հետո կլինի։ Իսկ այժմ շարունակենք դիտարկել Արեգակը ցուլ աստղակերպում, ուր է գնում Արեգակը։ Ու ասացինք, որ ամսի 5-ն է շատ լարված, այնուհետև Արեգակը մեզ մոտ գնում է դեպի միություն հանգույցների հետ, վերընթաց հանգույցի հետ, փետրվարի 19-ը ջրհոս է թե ձուկ։ Սիրելիս, դե դա պետք է նայել նաև ձեր ծննդյան տարեթիվը և ժամը ձեր ծննդյան, այդպես ասել դժվար է։ Տեսնենք, ուր է գնում Արեգակը։ Արեգակը այժմ գնում է դեպի հյուսիսային հանգույցի միություն, և այդ միությունը, ճշգրիտ այդ միությունը, ուրեմն արդեն կսկսի մայիսի 11-ին այդ միությունը կսկսի ձևավորվել։ Եվ ինչ լարված իրավիճակ ենք մենք, այստեղ տեսնում ենք Մարսի և Լուսնի դիմակայությունը, սիրելիները, շատ լարված այսպես իրավիճակ է, մի կողմից Արեգակն է հանգույցի, դրանք շատ այսպես ճակատագրական փոփոխությունների մասին է, արմատական փոփոխությունների մասին, և մյուս կողմից էլ Լուսինը, որը կույս աստղակերպում է, դիմակայում է Մարսին, դե սա շատ մեծ լարվածություն կա, Մարսը աստիճանաբար գնում է դեպի Ուկրաինայի անկախության Մարսի դիմակայություն, սա էլ մի խոսքով այսպես ես կարծում եմ մայիսի 9-ով չի ավարտվի այս պատմությունը, ցավոք բավականին լարված է։ Ճշգրիտ միությունը Արեգակի և հյուսիսային այդ լուսնային հանգույցի իհարկե մեզ մոտ կլինի մայիսի 13-ին, մայիսի 12-ի գիշերը և 13-ին, դա շատ
հատկապես այդ ժամանակ ծնվածների վրա նույնպես ազդեցություն կթողնի, այսինքն հատկապես այդ մայիսի սկզբից մինչև երևի ավարտը ցուլի, հատկապես ու հատկապես մայիսի 13-ը, 14-ը, 15-ը, նրանց վրա ևս մեծ ազդեցություն կթողնի, քանի որ նաև խավարումների միջանցքն է անցնում այդ ժամանակ նրանց այդ ծննդյան քարտեզով, այսինքն ամեն տարի մենք ինչպես են կանխատեսումներ անում, մենք սոլյար ենք կազմում, այսպես կոչված, երբ որ արեգակը վերադառնում է իր նույն տեղ, ինչ որ ծննդյան պահին, նույն աստիճանում, նույն րոպեում, նույն վայրկյանին մենք կազմում ենք սոլյար, և նրանց մոտ իհարկե այդ խավարումների միջանցքը կանցնի նրանց սոլյարով, դա մեծ փոփոխությունների մասին, արմատական փոփոխությունների մասին է խոսում իրենց կյանքում, այսինքն ամսի մայիսի 1-ից մինչև մայիսի 16-ը, հատկապես այդ ով որ ծնվել է այդ ժամանակահատվածում մայիսի 1-ից մինչև մայիսի 16-ը, այդ դրանք, այդ մարդիկ շատ մեծ փոփոխություններ կտեսնեն իրենց կյանքում ամենապես այս տարվա ընթացքում, մոտակա կես տարվա մեջ այդ փոփոխությունները արդեն զգացնել կտան իրենց։ Շարունակում ենք, դե արեգակը շարժվելով իհարկե ցուլ աստղակերպով, ահա և տեղի է ունենում Սատուրնի հետ քառակուսին, շատ լարված իրադրություն է, հոգեբանորեն բավականին բարդ են, իհարկե պետք է ասել, որ արեգակի և Սատուրնի քառակուսները շատ բարդ են հոգեբանական տեսանկյունից, շատ լարված են, շատ այսպես անհանգիստ են, Լուսինը այդ ժամանակ նամանատ կարիճում կմտնի և արդեն կընթանա դեպի հարավային հանգույցը, այսինքն արդեն կլինի լիա Լուսինը և լուսնային ամբողջական խավարում, իհարկե ամբողջական խավարումները սիրելի բարեկամներ շատ ավելի լուրջ ազդեցություն ունեն, քան մասնակի խավարումները, հա, 13-ին եք ծնվել, հա, անհնար, դե սա չի խոսում այն մասին, որ անպայման ձեր հետ ինչ-որ վատ բաներ տեղի կունեն, այսինքն ընդհանրապես խավարումների միջանցքը, այն մարդիկ, օրինակ ես ինքս ծնվել եմ խավարումների միջանցքի ժամանակ, և դա ունի նաև իր դրական, իհարկե բազմաթիվ բացասական ազդեցություն ունի կյանքի վրա, որ բարդ է փոփոխություններ առաջացնել, բարդ է պայքարել ճակատագրական ուժերի դեմ, այսպես շատ ավելի սահմանափակ է այդ մարդկանց, այսպես ինքնուրույնությունը կարելի ասել, բայց նաև այդ ժամանակ ծնվածները, և եթե դուք ձեր սալարի միջոցով է անցնում այդ խավարումը, ես կարող եմ ասել, որ ձեր մոտ կուժեղան նա ձեր ներքին ձայնի ինտուիցիան, այսինքն դուք ավելի այսպես կսկսեք ավելի աշխարհը ավելի լավ զգալ, թե ինչ կկատարվի, և բնականաբար եթե դուք լսեք ձեր ներքին ձայն, դուք կարող եք դիմակայել այդ բոլոր բարդություններին և ընկերներին, որոնք տեղի կունենան մոտավա կես տարվա ընթացքում, և շարունակելով իր ընթացքը, այո, դե ես արդեն ասացի ժամանակահատվածը մայիսի 1-ից մինչև մայիսի 16-20, այդ ընթացքում ծնվածները հատկապես նրանք կզգան այս դիրքերի ազդեցությունը, այս խավարումների, և տեղի կունենա արդեն խավարումը, նա տեղի կունենա առավոտյան, մայիսի 16-ի առավոտյան, խավարումների նվիրված ես կարծում եմ, ես հույսով եմ, որ կհասցնեմ վիդեո գրել, աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ այդ ալիքին հետևեք, և անպայման այդ վիդեոն կլինի այս քանի օրերի ընթացքում, որտեղ արդեն մոտ են խավարումները, պետք է նախապատրաստվել, առավոտյան 8-ին տեղի կունենա այդ խավարումը, Երևանի ժամանակով 8:11 րոպեին, դա ամբողջական լուսնային խավարումը կլինի, և այնուհետև միաժամանակ մենք տեսնում ենք, որ արեգակը միաժամանակ, պետք է նաև հետևյալը ասել, սիրելիներս,
Ամսի 11-ին, մայիսի 11-ին Յուպիտեր մոլորակը նաև մուտք է գործում խոյ աստղակերպ եւ այստեղ եւս ձկները աստիճանաբար դատարկվում են։ Դե ձկները դանդաղկոտություն են սիրում, ձկները այսպես վժրական չեն իրենց բնույթով, նրանք ավելի հանգիստ, հանդարտ պահի են սպասում, երբ որ նախահարցակ լինեն, նրանք չեն այս ինիցիատիվան այսպես չեն դրսևորում, այսինքն չեն իրենք ինսպիրացնում այդ բոլոր երևույթները։ Իսկ հիմա արդեն խոյն է լցվում եւ իհարկե շատ ակտիվ կարող է այդ ռազմական նոր ֆազան, այսինքն չի ստացվի մայիսին նոր ավարտել եւ նա կձգձգվի մինչև մայիսի կեսերը գոնե առնվազն։ Այստեղ մենք տեսնում ենք արեգակը, արեգակը, որը արդեն մոտենում է մայիսի 16-ից հետո, արեգակը մոտենում է Եռանկյունու Պլուտոնի հետ։ Ահա, Պլուտոնի հետ Եռանկյունու մոտենում։ Ինչ է տեղի ունենում։ Տեղի ունենում արդեն ինչ-որ ռազմաքաղաքական պայմանավորվածություններ, նոր պայմանավորվածություններ, սիրելիներս, այդ ընթացքում տեղի կունենան, եւ երբ որ արեգակ ամբողջական այսպես ճշգրիտ քառակուսի առաջացնի Պլուտոնի հետ, դա այսպես ասեմ, երբ տեղի կունենա արդեն դա տեղի կունենա մայիսի 19-ին, հա, մայիսի 19-ին Պլուտոնի հետ մենք տեսնում ենք անմիջական այսպես, այո, մայիսի 19-ի երեկոյան եւ 20-ի 19-ն լույս 20-ի գիշերը տեղի կունենա ճշգրիտ Եռանկյունի, արեգակի եւ Պլուտոնի միջև։ Այսինքն դրանից հետո արդեն իհարկե արեգակը աստիճանաբար դուրս է գալու ցուլ աստղակերպից, դա տեղի կունենա արդեն մայիսի 21-ին։ Մայիսի 21-ին առավոտյան արեգակը կլքի ցուլ աստղակերպը եւ կսկսվի ուրիշ պատմություն։ Դե դրա մասին ես ավելի մանրամասն կներկայացնեմ իհարկե ալիքիս վրա, նաեւ շատ հետաքրքիր վերլուծություններ այնտեղ կան, շատ հետաքրքիր անպայման դիտեք վիդեոները YouTube-յան ալիքիս աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ, այդպես է կոչվում, ես հղումը ներկայացրել եմ չատում։ Ահա, բազմաթիվ հարցեր կան, որոնք չեն վերաբերվում այս եթերին, ես պատասխանում եմ միայն այս եթերին վերաբերվող հարցերին։ Եվ վերջում ինչ կուզեն նայի ձեզ ասել, սիրելի բարեկամներ, ցուլ աստղակերպը իսկապես մեր ժամանակաշրջանի ամենատրանսֆորմացիոն և ամենակարևոր աստղակերպերից մեկն է։ Ինչու? Որովհետև ցուլ աստղակերպում ծնվել են այնպիսի գործիչներ, այսինքն այն որ արեգակը գտնում էր ցուլ աստղակերպում, որոնք մեծապես ազդել են եւ փոխել են այս մեր ժամանակների թե տնտեսական, թե չգիտեմ, քաղաքական, թե բոլոր կյանքի ոլորտների վրա նրանք իրենց ազդեցությունը ունեցել են։ Եվ դուք գիտեք, որ նախ Կարլ Մարքսը, որը ցուլ էր, Կարլ Մարքսը ծնվել է 1818 թվականի մայիսի 5-ին, հենց խավարման օրը, արեգակնային խավարում էր այդ օրը, հասկանում եք, եւ սա շատ մեծ ազդեցություն է թողել, այս մարդը մեծագույն ազդեցություն է թողել մեր ժամանակակից տնտեսագիտության ընդհանրապես աշխարհայացքի, սերունդների աշխարհայացքի կերտել այս մարդը։
Դա պատահական չի, իրոք նա ցուլ էր։ Ավելի մանրամասնություններ, եթե ձեզ հետաքրքրում է ցուլերի մասին, այսպես կարկառու ներկայացուցիչների ցուլերի, կարկառու ներկայացուցիչների մասին ես կներկայացնեմ առանձին վիդեո, բայց այնուամենայնիվ Մաքսը այն գործիչներից էր, որը մեծ ազդեցություն ունեցավ թե տնտեսագիտության վրա, թե աշխարհայացքի վրա, մարդկության այս վերջին 200 տարվա ընթացքում։ Հիշենք դա։ Մյուսը, որը իհարկե մենք չեն կարող չհիշատակել, Լենին Պապիկին, որը դուք գիտեք, որ ծնվել է ապրիլի 22-ին 1870 թվականին, և սա ևս ցուլ էր, նա շատ այնպիսի ազդեցություն էր թողել այսպես մարդկության պատմության վրա, որ դժվար է գերագնահատել, դժվար է պատկերը, դեր սերունդներ կլինի, որ կլինեն, որոնք անգամ նա, գիտեք, մինչև հիմա թաղված չէ, այսինքն այնքան մեծ ազդեցություն է թողել մարդկային հոգեբանության ընդհանրապես, թե ավանդույթների վրա, թե հոգևոր արժեքների վրա, թե չգիտեմ, բոլոր արժեհամակարգեր այսպես տակնու վրա անելու տեսանկյունից, իհարկե նախ եւ առաջ Լենին Պապիկը շատ հզոր անձնավորություն, որը որ ես կվերլուծեմ նրա հորոսկոպը առանձին այդ վիդեոյով, պարզապես հիմա արդեն 1 ժամ խոսում եմ, շատ հետաքրքիր հորոսկոպ ունի, ես ցույց կտամ ձեզ, ինչու հենց այդ անձնավորությունը հենց այդպիսի արմատական ազդեցություն ունեցավ մարդկության պատմության վրա, ինչու։ Դա առանձին խոսակցության թեմա է, շատ իմիջիալյոց շատ ակտուալ, որովհետև նմանություններ շատ կան այս ժամանակահատվածի դիրքերի հետ, և եթե հիշում եք Վլադիմիր Պուտինի այդ, ասում էր, Լենինի անվան Ուկրաինա, այսինքն դա էլ պատահական չէ, Ուկրաինան նույնպես ցլի ազդեցության տակ է, այսինքն այդ հենց այդ Ուկրաինան, որպես երկիր, որ ինքը ցուլի ազդեցության տակ է, նա առաջացնում է այդ փոփոխությունները, այդ գլոբալ փոփոխությունները աշխարհում։ Անդրա, հա, մյուսը մեր շատ սիրելի, շատ այսպես սիրելի Զիգմունդ Ֆրոյդը, Զիգմունդ Ֆրոյդը, որը ծնվել է մայիսի 6-ին 1856 թվականին, երբ որ կրկին Նեպտունն ու Յուպիտերը միանում են ձկներում, ահա այժմ նույնպես Նեպտունն ու Յուպիտերը միանում են ձկներում, նոր ինչ-որ հոգեբանության մեջ ուղղություններ կարողա ձևավորվեն, նաև հոգևոր գիտության մեջ նոր ուղղություններ կարողա ձևավորվեն, թե գիտական հոգեբանության, թե հոգևոր ինչ-որ ուղղություններ, տեսնենք ոնց կլինի, որտեղ միաժամանակ Ուրանը նույնպես գտնվում էր ցուլ աստղակերպում, և միացած է Ֆրոյդի մոտ Արեգակն ու Ուրանը, շատ հետաքրքիր հանգամանք է։ Մի փոքր ես կանդրադառնամ առանձին վիդեոյով այս ամենը, այն ազդեցությունը, որը Ֆրոյդը դե թողեց ժամանակակից մարդկության հոգեվերլուծական այդ գիտությունը, որ նա հիմնադրեց, դա դժվար է գերագնահատել, ինչ ճիշտն է, շատ հզոր անձնավորություն, որը աշխարհայացք փոխեց, այսինքն ժամանակակից աշխարհայացքն է նա ձևավորել ըստ էության իր հոգեվերլուծությամբ։ Եվ վերջապես իհարկե մի անձնավորություն, միստիկ, շատ հզոր անձնավորություն, շատ այսպես օկուլտ գիտությունների հիանալի գիտակ, Ադոլֆ Գիտլերը, հա, Ադոլֆ Գիտլերը ծնվել է սիրելիներս ապրիլի 20-ին 1889 թվականին, դե այստեղ իհարկե ևս շատ հետաքրքիր, շատ ոչ այսպես ստանդարտ անձնավորություն, որը որ մեծապես ազդել է ժամանակակից Եվրոպայի աշխարհի իհարկե քաղաքական քարտեզի վրա, շատ այնպիսի անձնավորություն, որը, այսինքն դե հիմա մենք կարող ենք վիճել երկար ժամանակ, որ ինչու, այսինքն այս անձնավորությունների, այս գործիչների դրական են, բացասական են, ես չեմ տալիս որևիցե գնահատական, որպես, այսինքն
Բնականաբար նրանք ամենամեծ, այսպես ասած, չարագործներն են մարդկության ու մեծ մասը, իհարկե, հատկապես Լենինը և Հիտլերը, բայց ես գնահատում եմ նրանց ազդեցությունը մարդկության վրա, այսինքն տրանսֆորմացիոն ազդեցությունը այնքան մեծ է եղել, որ մինչ այժմ մենք այսպես ճաշակում ենք այդ իրենց արարքների, իրենց, չգիտեմ, քայլերի հետևանքները, իհարկե վատն են եղել այդ հետևանքը, այսինքն շատ այսպես ճակատագրական են եղել բազմաթիվ ժողովուրդների համար, շատ օրհասական են եղել, բայց ես գնահատում եմ ազդեցությունը մարդկության վրա, այսինքն այնպիսի հզոր ազդեցությունը, որ մինչև հիմա մենք այսպես այդ պատերազմը, թեկուզ եթե դուք վերցնեք ռուս-ուկրաինական, այդ երկու գործիչների ազդեցության հետևանքով է փաստորեն պատմության վրա։ Այսքանը, սիրելի բարեկամներ, այս շատ հետաքրքիր է այդ թեման, ցուլ աստղակերպի տրանսֆորմացիոն ազդեցության թեման, իհարկե մարդկության պատմության վրա շատ հետաքրքիր տարօրինակ թեմա է, որը իհարկե վերլուծելով շատ բաներ կարելի է հասկանալ։ Սիրելի Աշոտ, այծեղջյուրների մասին եք հարցնում։ Ես բոլոր կենդանակերպի նշանների մասին կան կանխատեսումներ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ։ Գուրջիևը, դե Գուրջիևը գիտեք, դա նույնպես այնպիսի գործիչներից էր, որը իհարկե մեծ ազդեցություն է թողել այդ անձնավորությունների գաղափարական նի ձևավորման վրա, և Հիտլերը, և ինջերոս նաև Յոսիֆ Ստալինի վրա Գուրջիևը ազդեցություն է թողել, բայց դա իհարկե այլ թեմա է, պարզապես շատ այսպես տարօրինակ էր իմ համար այդ բացահայտումը, որ իրոք ցուլ աստղակերպը, որը կարծես թե հանգիստ, հանդարտ, այսպես մի ֆիքսված նշան է, նրան ես այսօր աշխատեցի դիտարկել անսպասելի դիտակետից, այսինքն տրանսֆորմացիոն, նրա տրանսֆորմացիոն ազդեցությունը մարդկության վրա։ Սա է, սիրելի բարեկամներ, արդեն կոկորտես ճորացել է, կներեք, մենք արդեն 1 ժամ 6 րոպե ուղիղ եթերում ենք, այս կանով թույլ տվեք ավարտել եթերս, եթե ինչ-որ հարցեր ունեք, անպայման գրեք մեկնաբանություններում, ես շատ գոհ եմ, շնորհակալ եմ, որ դուք հետևեցիք ինձ ուղիղ եթերում այսօր, հիշեցնեմ, որ մինչև այս օրվա ավարտը, ով որ պատվիրի Վեներայի մոգական քառակուսի թալիսմանը, կստանա նվեր, ես ունեմ ընդամենը 2 բոքս, այս 2 հիանալի բոքսերը, այսինքն պարս է մահախոսություն ձեր երկրորդ կեսին արագ գտնելու և ամուսնանալու համար, այս 2 բոքսերը կստանա իբրև նվեր։ Շնորհակալ եմ ձեր ուշադրության համար, հույսով եմ օգտակար էր այս եթերը, կհանդիպենք, ստեսություն, YouTube-ում տեղադրված կլինի, ստեսություն, հաջողություն, սիրելի բարեկամներ։